Երբ որ հիշում եք հասարակական կազմակերպությունների մասին օրենքը ընդունվում էր, այն բուրը քննարկումների, տարբեր փուլային քննարկումների արդյունք է հանդիսացել եւ հանդիսացել է այդ պահին կառավարության եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների սեկտորի համախոհության, կոնսենսուսի արդյունք եւ փաստացի ներկայումս ներկայացվել են նոր նախագծեր, որոնք բացարձակ չեն բխում ձեռք բերված կոնսենսուսից, ավելի ասեմ, չեն էլ քննարկվել այդ նախագծերի ստեղծման փուլում հասարակական կազմակերպությունների եւ հիմնադրամների հետ։ Նախ պետք է տարանջատել ընդհանրապես հասարակական կազմակերպություններին եւ հիմնադրամներին։ Դրանք տարբեր կազմակերպություններ են, հա, տարբեր, չնայած իրենք, այո, առաքելություն են հետապնդում, չնայած իրենք ոչ առևտրային կազմակերպությունների տեսակի մեջ ենթատեսակներ են, բայց դա բոլորովին չի տալիս հիմնավորում, որպիսի նույն հարթության վրա իրենց դիտարկել եւ համանման նախագծեր բերել։ Այժմ տեսնենք պրակտիկան ինչ է եղել։ Մենք ունեցել ենք 2018 թվականի փետրվարին ՊԵԿ նախագահի որոշում, որով ստեղծվել է լրացուցիչ պարտականություն հասարակական կազմակերպությունների համար, որպիսի իրենք ոչ միայն ներկայացնեն հանրային միջոցների հաշվով ծավալով հաշվետվությունը, այլ իրենց ամբողջ գործնեության, որը բացարձակ չի բխում Հայաստանի Հանրապետության հասարակական կազմակերպությունների մասին օրենքի պահանջներից։ Սա ոչ իրավաչափ որոշում է, ասեմ ավելին, մեզ համար անհասկանալի պատճառներով այդ որոշումը գրանցել է արդարադատության նախարարությունը։ Հիմա օրենքի նախագիծը, ես կարծում եմ, բխում է ավելի շատ այս ոչ իրավաչափ որոշումը դարձնել օրինական եւ բերել օրենքի ուրեմն մակարդակի, որովհետեւ նաեւ կարծում եմ այդ մշակողները, նախաձեռնողները հասկանում են, որ մի օր այդ որոշումը բողոքարկվելու է ու հետևանքները բավական ցավալի է լինելու։ Սա շատ կարևոր խնդիր է։ Իսկ ինչ վերաբերվում է այն տեսակետին, որ հասարակական կազմակերպությունները չեն ուզում թափանցիկ լինեն, այստեղ ռիսկեր կան, ես բնավ այս տեսակետը չեմ կիսում, որովհետև հասարակական կազմակերպությունները գտնվում են զարգացման տարբեր մակարդակի վրա։ Մենք ունենք հասուն մակարդակի վրա գտնվող շատ կազմակերպություններ, որոնց ուրեմն այդ ինտերնետային պաշտոնական կայքերում դուք կտեսնեք ամբողջ ծավալով իրենց տարեկան ֆինանսական գործնական հաշվետվությունները, նույնիսկ աուդիտի եզրակացությունները, որը պետությունը չի պահանջում։ Ամեն դեպքում որևէ սահմանափակում, որ մենք ինչ որ գրած այստեղ գոնե դրա մի կետը բացարձակ ճշմարտություն է եւ մենք հետ չենք կանգնելու, նման որևէ խնդիր չկա։ Մենք պետական եկամուտների կոմիտեում առաջիկայում կունենանք քննարկում, որը կամփոփի այս երկու քննարկումների արդյունքները, եւ մենք համատեղ աշխատելու հնարավորություն կունենանք, դա վստահեցնում եմ։ Ինչն է հիմքը հանդիսացել, հա, առաջի խթանը հանդիսացել, որպեսզի մենք որոշենք, որ հասարակական կազմակերպությունների եւ հիմնադրամների մասին Հայաստանի Հանրապետության օրենքներում անհրաժեշտ են կատարել փոփոխություններ։ Դուք վերջին բոլորս, հա, վերջին կոռուպցիոն բացահայտումների մասին տեղյակ եք քննվող քրեական գործերի մասին, մասնավորապես հիմնադրամների միջոցով որոշակի ապօրինի շրջանառություն իրականացնելու հետ կապված, փողերի լվացման հետ կապված եւ այլն։ Հիմա մենք ունենք իրավիճակ, երբ ազգային ժողովի մեկ պատգամավոր եւ ավականու մեկ անդամ ընդհանրապես երևի 1 տարի փորձում էին հիմնադրամներից մեկի հետ կապված ստանալ որոշակի ինֆորմացիա, որը հասարակության համար հետաքրքրություն է ներկայացնում։ Ահա այս մտահոգությունն էր, որ նաև ազգային ժողովի պատգամավորի դիմում էլ ունենք, բացի ձեր դիմումներից, կապված թե ի վերջո ինչի պետական եկամուտների կոմիտեն չի տրամադրում
այն մարդկանց ցանկը, ովքեր որ նվիրատվություններ են կատարել, արդյոք դրանք եղել են նվիրատվություն, այսինքն անձի կամքի արտահայտություն, թե որոշակի այլ գործիքակազմով մարդկանց ստիպել են, հա, այդ գումարները փոխանցել հիմնադրամին, այնուհետև այդ հիմնադրամից տարօրինակ եղանակներով օգտագործվել են։ Հիմա այդ բոլոր խնդիրները լուծելու համար մենք գնացինք փոփոխությունների ճանապարհով։ Տասնյակ տարիներ առաջ անգամ դիմել եմ, հա, նախարարներին, փոխնախարարներին, որ հասարակական կազմակերպությունները իրենց նախարարության բաժիններից մեկը չեն։ Նրանք անպայման ուզում են մեզ վերնայել այդպես, որ մենք իրենց ենթակա ենք և ամեն ինչով պետք է հաշվետու լինենք։ Չէ, մենք միայն օրենքներով սահմանված կարգով պետք է հաշվետու լինենք։ Ես դեմ չեմ նրան, որ երկրում վերահսկողություն լինի, հա, միջոցների շարժին, թե ինչ միջոցներ են գալիս, ինչ նպատակներով, և վերջապես այդ միջոցները, որ եկան, հա, բերեք խոսենք նաև արդյունավետության մասին։ Ես չեմ ասում, որ հասարակական սեկտորում մեր ամեն ինչը բարվոք է և լավ է, բայց գիտեք, կան չարաշահումներ, կան կազմակերպություններ, որոնց մասին հիմի դուրս գաք, անգամ դպրոցում են խոսում երեխեքը։ Բայց ինչ խնդիր կա, ես չեմ հասկանում, ինչ խնդիր ունեն իրենք վերադաս մարմինները։ Եթե արդեն կներեք, մաստակ է դարել, բերանի մաստակ է դարել այդ կազմակերպություն, դրանց գումարների հավաքման ձևերը, ծախսերը, չգիտեմ, հասկանում եք, տարբեր, թող համապատասխան մարմինները բարի լինեն և զբաղվեն, լուծեն։ Բնույթ հետևյալն է, նորից եմ ասում, իրենք ուզում են ամեն հնարավոր միջոցներով համապատասխան մարմինները, ստուգիչ, վերստուգիչ, կարգավորող և այլը պահել իրենց հսկողության տակ հասարակական կազմակերպությունների գործունեությունը։ Այդպես չի, վերջ, նորից եմ ասում, կան պետք է օրենքներ, մենք պետք է ազատ գործենք։ Խնդրեմ ասեք, դուք ձեր մասով ինչ խնդիր եք տեսնում այս նոր առաջարկվող օրենքի նախագծում, և ըստ էության համաձայն եք այն հնչող մտահոգություններից, որ սա որոշակի է եւս մի անգամ քայլը վերահսկելու նաեւ հասարակական սեկտորին։ Հասարակական կազմակերպությունը դա քաղաքացիական հասարակություն է, որ պետք է անհրաժեշտ է յուրաքանչյուր ժողովրդավար երկրում լինի ազատ, անկախ եւ կարողանա իր առաքելությունը իրականացնել, որպեսզի նպաստի ժողովրդավարության կայացմանը։ Հիմա այս գործընթացով մենք արգելք ենք դնում այդ գործունեությանը, սահմանափակումներ են լինում։ Ես համաձայն չեմ այն, որ պետական եկամուտների կողմից վերահսկվի հասարակական կազմակերպությունների գործունեությունը։ Ես կարծում եմ, որ պետք է այն վերադարձվի արտարատատության նախարարությանը։ Դա չի խանգարում, որ մենք մեր հարկային պարտավորությունները ժամանակին կատարենք և կարողանանք մեր պարտականությունը երկրի առջև ճիշտ կատարել։ Դրա համար ես համաձայն չեմ։ Եվ մյուս կողմից կարծում եմ, որ պարտադիր հաշվետվություն ներկայացնել հասարակական կազմակերպություններին չի համապատասխանում այս առաջարկված նախագծին։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ է վերանայել և առաջարկներով հանդես գանք և համատեղ ճանկերով անել մի բան, ինչը կբխի երկրի շահերից և հասարակական կազմակերպությունների շահերից, ինչը կնպաստի մեր երկրում հասարակական կազմակերպության կայացմանը։ Այդ իսկ պատճառով համաձայն չեմ և այո, կարծում եմ, որ այն ավելի նեղացնում է հասարակական կազմակերպության գործունեությունը, ավելի անկաշկանդ և ազատ աշխատելավոչին խանգարում է։